Արդեն 3 օր է Ալավերդու կոմունալ ծառայության աշխատակիցները զբաղված են քաղաքում տոնական լույսերի ապամոնտաժմամբ։ Թումանյան փողոցի ծառերի վրա այս լույսերն արդեն հանվել են, այժմ ապամոնտաժվում են երիտասարդական փողոցի լույսերը։ Թումանյան փողոցը ավարտել ենք ամբողջականի հենց այդ կապույտ լույսերը, առանձին պարկավորել, հաղորդարել լարերը առանձին, որպեսզի ասենք մյուս տարի օգտվենք դրանցից։ Թումանյան փողոցը ավարտեցինք, այսօր մենք զբաղված ենք երիտասարդական փողոցի այս կարմիր լույսերի ապամոնտաժման աշխատանքով։ Փարքաստու այստեղ ինչ-որ երևի վնասվածքները մի քիչ են, փչացրած լույսեր քիչ կան, կավարտենք, կգնանք Բաղրամյանի սանահին կայարանի կամուրջները։ Տոնական լույսերի որոշ մասը վնասվել է, նշում է Սեյրան Օհանյանը։ Օրինակ Թումանյան փողոցում տեղադրված 61 լույսերից միայն 45-ն են պիտանի եղել, 16-ը վնասվել են քաղաքացիների կողմից։ Միլիցիայի դիմասի ինսպորտ դպրոցի մոտինը պարզ երում էր, նա կտրատածա ձեռքով վնասածա։ Ներքևի հատվածում ուրեմն 61 լույս ունենք, 45-ը լրիվ նորմալ վիճակով հավաքված, հաղորդալարերը նույնպես 800 գծամետր պահեստավորել են, մենք արդեն մեզ համար առանձին պահեստ ենք սարքել, որպեսզի այդ գույքը կարողանանք ապահով պահել։ Այստեղ իմ հաշվարկով 700 գծամետր հաղորդալար և 51 լույս պետք է լինի, չգիտեմ, մինչև հիմա ինչքան արել ենք, մի 14 հատը դեռևս վնասված չկա, չգիտեմ մյուս հատվածում ինչպիսին կլինի։ Տոնական լույսերն ու հաղորդալարերը պահեստավորվելու են հաջորդ տարի ևս օգտագործելու նպատակով, իսկ ահաքաղաքի կամուրջների լույսերը չեն ապամոնտաժվի, դրանք վառ կմնան ամբողջ տարվա ընթացքում։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։